Մեծարգո նախագա, հարգելի գործընկերներ եւ մեզ հետեւող սիրելի քաղաքացիներ։ Այսօր քննարկում ենք Եվրոպական ինտեգրման հանձնաժողովի նախագահի թեկնածուի հարցը եւ ես ուրախ եմ ներկայացնել քաղաքացիական պայմանագիր ֆրակցիայի կողմից առաջադրված Արման Աշոտի Եղոյանի կենսագրությունը։ Պարոն Եղոյանը ծնվել է 1984 թվականի հունիսի 28-ին Երևանում։ 2005 թվականին ավարտել է Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետը, ապա ծառայություն անցել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ 2009 թվականին ավարտել է Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի մագիստրատուրան։ 2010 թվականից մինչև 2013 թվականը աշխատել է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության պատմության և մշակույթի հուշարձանների պահպանության գործակալությունում։ 2013-14 թվականներին աշխատել է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Հնագիտության և ազգագրության ինստիտուտում։ 2014-15 թվականներին սովորել է Եվրոպայի քոլեջի Վարշավայի համալսարանական ավանում, ստանալով Եվրոպական գիտությունների մագիստրոսական աստիճան։ 16 թվականի հուլիս-օգոստոս ամիսներին 2 ամիս աշխատել է Թբիլիսիում հիմնված Ալիք մեդիայի հայ-վրացական լրատվական հարթակում։ 16-18 թվականներին սովորել է Բուդապեշտի կենտրոնական Եվրոպական համալսարանի մշակութային ժառանգություն, ակադեմիական հետազոտություն, քաղաքականություն և մենեջմենթ մագիստրոսական երկամյա ծրագրում։ 18 թվականի մայիսից մինչև 19 թվականի հունվարը հանդիսացել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի մարմուլի քարտուղարը։ 18 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքում Իմքայելը կուսակցությունների դաշինքի համապետական ընտրական ցուցակով ընտրվել է ազգային ժողովի պատգամավոր։ 7-րդ գումարման ազգային ժողովում զբաղեցրել է Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնը։ Եղել է Հայաստան-Եվրոմիություն խորհրդանական գործընկերության կոմիտեի նախագահ, ինչպես նաև հանդիսացել է ՍԵՊԱ-ի կիրարկումն ապահովող միջոցառումները համակարգող միջգերատեսչական հանձնաժողովի անդամ, որը նախագահել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Պարոն Եղոյանը տիրապետում է ռուսերեն, անգլերեն, ֆրանսերեն և լեհերեն լեզուների։ Պետք է նշեմ նաև, որ ես և պարոն Եղոյանը միասին սովորել ենք Լեհաստանում, միասին ստացել ենք մագիստրոսական կոչում, պարոն Եղոյանը աչքի ընկել իր աշխատասիրությամբ և դետալների հանդեպ ուշադրությամբ։ Խորհրդարանին կոչ եմ անում կողմ քվեարկել շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն Տիկին Ղազարյան, հարգելի գործընկերներ աղմուկը, ընդրում եմ աղմուկը դադարեցնել, հարցերի համար հերթագրում Տիկին Ղազարյանին։